değil mi? Ինչքան գրավ եք առաջարկում։ Գրավի չափը թողել եմ դատանի այցողությանը, կոնկրետ չափ նշված չէ։ Իսկ որտեղից է վճարվելու գրավը։ Ում կողմից։ Դե բնականաբար իմ պաշտպանյալի միջոցներից։ Ունի պարոն Մայրապետյանը համապատասխան միջոցներ գրավ։ Դե թող գրավի միջնորդության թույլատրելության հարցը լուծվի, արդեն կարծում եմ որ ունի, այո։ Դուք հարբազմիցս հարց եք բարձրացրել, որ պարոն Մայրապետյանը առողջական խնդիրներ ունի եւ անհամատեղելի է նրա առողջական վիճակը կալանքի հետ, շարունակում է մնալ ռիսկային, կա արդեն որից է փորձակնություն բժշկական, այո, դատապաշտական։ Փորձակնություն նշանակվել է նախաքննական մարմնի նախաձեռնությամբ։ Իհարկե առողջությունը մնում է ռիսկային մնալ, քանի որ այդ հիվանդությամբ ինքը շարունակում է մնալ անազատության մեջ։ Հատուկ քնչական ծառայությունը այդպես էլ չի մանրամասնում, թե ինչ գործի շրջանակում է նա կալանավորվել եւ նաեւ այո ձերբակալվել առաջին օրը։ Կապ ունի՞ սա մարտի 1-ի հետ։ Ոչ, բազմեցս նշվել է, որ մարտի 1-ի հետ կապ չունի, այս քրեական գործը բացարձակ մարտի 1-ի հետ կապ չունի։ Այդ դեպքում հոդվածը ինչին է վերաբերում։ Հոդվածը վերաբերում է կաշառք ստանալուն, օժանդակելուն։ Տիկին Սիլվա Համբարձումյանի ցուցմունքի հիման վրա է նա կալանավորվել։ Ցուցմունքի հիման վրա ասելը շատ ճիշտ չի լինի։ Համենայն դեպս Սիլվա Համբարձումյանը այս քրեական գործով արձակնվել է որպես վկա։ Մնացած տեղեկությունները նախաքննության գաղտնիքից ելնելով չեմ կարող բացահայտել։ Ինչ է ակնկալում այսօրվա դատական որոշումից։ Ակնկալում եմ, որ գրավ կկիրառի գոնե դատանը։ Ողջամտություն, կդդդ ցուցաբերի եւ գրավ կկիրառի պաշտպանելի նկատմամբ գոնե։ Չնայած ես ներկայացել եմ իմ առարկությունները, կներկայացնեմ նաեւ բանավոր, որ գտնում եմ կալանավորման հիմքերը եւ պայմանները բացակայում են, ընդհանրապես չկան, քանի որ քնիչի ներկայացրած միջնորդությամբ էլ նման փաստեր տեղեկություններ ներկայացված չեն, սակայն Չարիկի փոքրագույնը գոնե գտնում եմ, որ դատանը գրավի թույլատրելությունը կհամարի օրինական։